Սանահինի վանական համալիրի մոտ գտնվող վանքապատկանաշինությունը 1970-ական թվականներին վերանորոգվել է սանանեցիների կատարած հանգանակությամբ և մինչ օրս ծառայում է գյուղացիներին որպես հարսանեկան և հոգեհացի արարողությունների դահլիճ։ Սակայն շենքը մասնագետների գնահատմամբ գտնվում է ծայրահեղ վթարային վիճակում և հետագա օգտագործման համար վտանգավոր է։ Նախորդ տարվա կեսերին Ալավերդու քաղաքապետարանը հայտարարություն է փակցրել շինության պատին այն մասին, որ շենքում գտնվելը վտանգավոր է և պետք է զերծ մնալ այստեղ միջոցառումներ անցկացնելուց։ Մայրաթորն առաջարկում է շենքը վերակառուցել և դարձնել հայորդաց տուն, որը կծառայի թաղամասի երիտասարդների հոգևոր և մշակութային դաստիարակության գործին։ Այս պայմաններում իմ կարծիքով լավագույն տարբերակներից կլինի մենք կունենանք փլուզումից փրկված շենք, որը ծառայելու է էլի մեր սանային թաղամասի բնակիչների, հատկապես երեխաների կրթադաստիարակչական աշխատանքին։ Հաշվի առնելով թաղամասի կտրվածությունը քաղաքի այլ մշակութային կրթական օջախներից, դրա կարևորությունը զգացվում է այդտեղ։ Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարուսյանը հիշեցրեց, որ տարիներ առաջ այս տարածքի վերաբերյալ ևս մեկ առաջարկ է եղել։ Խոսքը գնում է Թուֆենկյան հյուրանոցի կառուցման շինարարության թույլ տվությանը, սակայն հաշվի առնելով բնակիչների կարծիքը մասնավորի առաջարկը մերժվել է։ Գուգարած թեմի առաջնորդը նշեց, որ շենքը գտնվում է վանքապատկան տարածքում և այստեղ նախատեսվում է ունենալ նաև վանահոր սենյակ։ Մնացած հատվածը կծառայի որպես հայորդաց տուն, որտեղ կգործեն տարբեր խմբակներ։ Որտեղ կարող են բարի խմբակներ լինել, երկ, պատմություն, կոմպյուտերային այսօր արդեն տարածված շատ խմբակներ, և որտեղ դպրոցականները արդատասարանային կամ արդատպրոցական պարամունքներ կանցկացնեն։ Սա ընդունված է արդեն Հայաստանում, ինչ անկախությունը սկսվել է, տարբեր վանքերինքից, որտեղ կա հնարավորություն այս տեսակ միջոցառումներ կազմակերպել և անցկացնել։ Նպատակը սա է, ուրիշ ոչինչ։ Այն մտավախությունը, որ շենքի տեղում կկառուցվի հյուրանոց կամ այլ շինություն, պարզապես անհեթեթություն է, ասում է Գուգարած թեմի առաջնորդը։ Նպատակը մեկն է, շենքը պետք է ծառայի սանահինի բնակիչներին որպես հոգևոր և մշակութային կենտրոն։ Ավականու անդամ Գագի Կևոյանը հիշեցրեց, որ այս շինությունը տարբեր տարիների ծառայել է տարբեր նպատակների։ Ինքնօրինակ այդ շենքում մանկապարտեզ է հաճախել։ Շենքը ծառայել է նաև որպես դպրոց, ակումբ ու կինոդիտումների սրահ։ Մենք վստահ ենք, որ ձեր ասած խոսքը խիստ ճշմարիտ է։ Եվ երևի ժողովրդին պետք է հասցնել այս ձեր ասած նոր մտահղացումը։ Եվ այն, որ մեր ժողովուրդը պետք է ամբողջությամբ մասնակից լինի, և դա երևի մեծ ժողովի ձևով պտիաբի, պետք է ամբողջությամբ մասնակցես հարցի քննարկմանը, կարծում եմ դուք էլ համաձայնեք։ Սիրով։ Սանահինում Ալավերդու քաղաքապետարանի ներկայացուցիչ Արծրուն Երիցյանը նշեց, որ հայորդաց տուն կառուցելուն գյուղացիները դեմ չեն, սակայն սանահնեցիներին արարողությունների տարածքի անհրաժեշտ։ Կոնկրետ հարց կա գյուղացիների կողմից դրված, եթե ճիշտ հասկացա։ Եկեղեցին պատրաստ այդ մարդկանց համար ինչ-որ թե մեծ սրա սարքի նվերտա համայնքին, թե չէ։ Ժողովրդը հետ նույն հանգանակությունը կարող է անել սրահ կառուցելու համար։ Ասենք եթե թող ինքը ժողովրդը եթե ուզում է իր համար, ասենք սրահի համար գումար հանգանակի, պարկան կառուցնելը երևի կօգնեն այդ սրահը կառուցելու։ Երկարատև և բուրըն քննարկումներից հետո հնչեց առաջարկ, որը կլուծի նաև արարողությունների սրահի հարցը։ Սա այն բանն է, որ վերընկած փողոցը մի հատ քար առնում, մեկը գալիս է ուզում ավերոնի, որ տան իրան տան վրա դեմ դա չի, ասում է հոբ էս իմն է, կամ էս լեսուզեի անեմ, էս իմ չենք ունա վերընկած, դա այդ ձև չի, ուրեմն ոչ ունել է, նման էս պարագայում, եթե շենքը վերանորոգվում է, այստեղ հարցը ծակում հնարավոր չի այն շենքը, որը գրադարանին պատկանավորվել է, մի իրան բուն իմաստին չի ծառայում, համայնքի սեփականությունն է, չէ՞, տրամադրվի համայնքին այն, ասենք, նյութերը, որ վերանորոգման շենքի վերանորոգման ընթացքում առաջանալու է, դրանով որոշակի գումար ներդնել այդ շենքը, գրադարանային շենքը վերանորոգել ու հանդիսության սրա որպես նվիրվի սանային համայնքի։ Այս առաջարկի հետ համաձայնային ավականու գրեթե բոլոր անդամները, սակայն նրանք կարծում են, որ սանահին թաղամասի բնակիչների հետ հարցը քննարկելը անհրաժեշտություն է։ Առաջիկայում հանդիպում կկայանա նաև թաղամասի բնակիչների հետ։ Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Լուրը։